Անկոց ցանկանում էի ճիշտ ասած զինվորական դառնալ, բայց մայրս ուզում էր որ բժիշկ դառնայի, որպեսզի մորս չվշտացնեմ, այսպես ասած, ես համատեղեցի։ Ռազմական բժիշկ Արմեն Հովսեփյանն արմատներով մշեցի է։ Ասում է, հավանաբար դա էր պատճառը, որ հայրը դեռ մանկուց իր մեջ զերմաներ էր սեր առ հայրենիք և հայոց պատմություն։ Մանկության երազանքներից մեկը զինվորական դառնալն իրագործեց, կատարեց նաև մայրիկի ցանկությունը, հաղթահարեց բժշկի մասնագիտական ուսման դժվարությունները։ Առաջինը թերևս ավելի կարևոր էր ու պատասխանատու, ավելի ոգևորող, հետո արդեն Հիկոկրատի երդումն էր։ Ճիշտ ասած, այդ տարիքում այդ գիտակցությունը, որ առաջնահերթը դա սպայական կոչումն է, դեռ չկար։ Դա կամաց-կամաց տեսնելով մեր սպաների տանջանքը, լինելով այդ տանջանքի մեջ, պայքարը, այդ ամեն ինչը հղացրեց ինձ այն մտքին, որ միանշանակ ամենաառաջնահերթը համազգեստնա, որը կրում ես։ Բժիշկ Հովսեփյանի համար երկու համազգեստներից առավել հոգեհարազատը զինվորականն է, քանի որ ինչպես ինքն է ասում, ռազմական բժշկի առաքելությունն առաջին հերթին սպայական կոչումն է, հետո արդեն հումանիտար մոտեցումը։ Առաջնահերթ խնդիրը դա նաեւ, որ դու պետք է լինես առաջնահերթ սպա, արժանի զինվորական։ Մեր առաքելությունը զինվորական լինելն է առաջին, հետո օգնել զինվորականներին։ Բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետն ավարտելուց հետո Արմեն Հովսեփյանը մեկնում է ծառայության Հադրութի զորամասերից մեկում որպես բժիշկ։ Մարդ ամբողջ կյանքի ընթացքում իր մասնագիտությունը ձեռք է բերում ու սովորում է անընդհատ։ Եթե չսովորի, ուղղակի զարգացում չի լինի։ Հենց այս սկզբունքով առաջնորդվելով էլ վերադառնում է Երևան և ձեռք բերում դիմածնոտային վիրաբույժի մասնագիտությունը։ Բժիշկ Հովսեփյանը տեղափոխվում է Կայազորային հոսպիտալ, որտեղ գործընկերների հետ հիմնում է դիմածնոտային ծառայություն։ Այստեղ 6 տարի իր մասնագիտական հմտությունները ծառայեցնելուց հետո փոխգնդապետը դարձյալ վերադառնում է զորամասային օղակ։ Ամեն մի ծառայության этап ուներ իր հետաքրքրությունը ու նոր բացահայտումներով լի դժվարություններ իհարկե կային, չէինք համակերպում զորամասից հոսպիտալ, հետո հոսպիտալից զորամաս թիմի համակերպման փուլ էր, որ պետք է անցնեինք, արագ հաղթահարվեց։ Հաղթահարեց նաև այս փուլը, որի ընթացքում ձեռք բերած նոր գիտելիքներն ու հմտությունները հետագայում անհրաժեշտ էին լինելու պատերազմի օրերին։ Բուժ ծառայության կազմակերպչի լավ և վատ դրսևորումները կարծում եմ, որ ամենաակնհայտը և ակնառուն դա մարտական գործողությունների ժամանակ նրա գործողությունը։ Պատերազմական իրավիճակում գործելու մկրտությունը փոխգնդապետը ստացավ դեռ ապրիլյան քարորիայի ժամանակ, երբ հոսպիտալի անձնակազմով մեկնեց մարտունի բուժօգնություն կազմակերպելու և վիրահատություններ անելու։ 44-օրյա պատերազմի ժամանակ էլ բժիշկ Հովսեփյանը բուժծառայության կազմակերպիչ էր։ Առաջնագծից դեպի զորամասի բուժկետ տարահանման փուլն էի կազմակերպում, և հաջորդ փուլ արդեն համագործակցում էի ավելի վերադաս օղակի հետ։ Ռազմական բժշկի խոսքով այդ օրերին բոլորն էին մոռացել վախի մասին, միայն մեկ նպատակ ու գաղափար էր միավորում բոլորին՝ կանգնել զինվորի կողքին և անել հնարավորը սրբազան հայրենիքի պաշտպանության և նրա պաշտպանի համար։ Միայն այն հանգամանքը, որ ես գիտեի ընկերներս առաջնագծում են, վնասված են ու նրանց պետք էր օգնել, պետք է գնալ օգնելու, իհարկե, ու վախը կար, բայց կար նաև պարտքի զգացողություն, որ պետք է օգտակար լինենք նրանով, ինչով որ կարող ենք։ Անդադար թափվող արկերի տարապիտակ բժիշկն ընդմեջ վիրավոր զինծառայողների ու կամավորների է դուրս բերել մարտադաշտից։ Հենց այդ դեպքերից մեկի ժամանակ էլ ինքն է հայտնվում ուղիղ նշանառության տակ։ Կանգնածս տեղը հենց միանգամից հրետանու տակ մոտ 3-4 մետր հեռավորության վրա արկը պայթեց, բոլորը վիրավորվեցին, ամենաթեթևը ես էի։ Ասում է, պատերազմի օրերին ժամանակ չի էլ ունեցել հասկանալու, թե ինչ է կատարվում իր շուրջը, և ամեն ինչ գիտակցել է միայն տուն վերադառնալուն պես։ Ծանր էր գիտակցել, որ մարդկային կորուստներ ենք ունեցել, ծանր էր հասկանալ, որ ընկերների ենք կորցրել, մինչ այդ մենք այդ մասին չէինք մտածում, մինչ այդ ամեն ինչ անում էինք, որ լավ լիներ։ Ըստ բժիշկ Հովսեփյանի, իրենց ճակատում սպիտակ բանակի մարտիկներն արեցին առավելագույնը, իրենց հաջողվեց փրկել հազարավոր վիրավոր զինվորների ու կամավորների կյանքեր։
Ես հպարտ եմ, որ ունենք այս կարգի բժիշկներ, որ մեր, այսպես ասած, հաշմանդամությունները շատ քիչ են, քանց մենք սպասում ենք. Անհամեմատ քիչ են, մենք գրեթե վերջույթներ չենք կորցրել. Եղել է իհարկե, որ կորցրել ենք հենց մարտի դաշտում, բայց շատ-շատ դեպքեր եղել, որ վերականգնել են. Մեր միկրովիրաբույժները, մեր տրավմատոլոգները, մեր դիմացնոտայինները այդ պատերազմյան շրջանում դիմացնոտային դեֆեկտներ վերականգնելու գործում, բոլորը նվիրված անշահախնդիր աշխատանք են տարել։ Այժմ Արմեն Հովսեփյանը Պահեստազորիկ փոխգնդապետ է, աշխատում է Երևանի բուժկենտրոններից մեկում, ազատ ժամանակն էլ հիմնականում ընտանիքի հետ է անցկացնում։ Ամուսնացած եմ, ունեմ 4 բալիկ, 2 տղա, 2 աղջիկ։ Տղաներս պատրաստվում են զինվոր դառնալ։ Աղջիկս ընդունվել է Երևանի պոլիտեխնիկական համալսարան, անոթաչուները մոդելավորում եւ պատրաստում։ Եվ որպես վերջաբան ռազմական բժիշկը խոստովանում է, հայրենիքին սպառնացող ցանկացած վտանգի դեպքում դարձյալ կլինի իր սիրելի համազգեստով, պաշտելի հայրենիքի պաշտպան զինվորի կողքին։ Ես միշտ պատրաստ եմ վերադառնալու։ Անկախ նրանից վտանգը կա թե չկա, պատրաստ եմ վերադառնալու, եթե դրա կարիքը զգացվում է, եթե հայրենիքը ինձ կանչեց, ես միանշանակ շարքերում եմ, պատրաստ եմ ծառայելու կրկին։ Զարուհի Ռշտունի, Վոլոդյա Տեր-Աստվածատրյան, Զինուժ։